Պատմեմ կարճկա։ Ամեն գիշեր ես գնում եմ Իրատուն։ Ինքիանալի գիշեր ենք անցկացնում, առավոտ ինքը գնում է գործի, ես է գալիս եմ ստեղ։ Բայց դու ինչ տիպն ես, Նորա։ Ինչի կարճկա։ Որովհետև 10 տարի ա սիրեկան ունես ու դրա մասին ոչ-ոք չգիտի։ Հիմա դու գիտես։ Նենց որ եթե ես ինֆորմացիան ինչ-որ մեկից ես իմացա, նշանակում է դու ես ասել, հետևաբար ես գիտեմ, թե ում պետք ա սպանեմ։ Նորա, այլ ոնց ասեմ, որ դու ինձ հավատաս, որ ես ոչ մեկի չեմ ասի։ Երդվեմ, որ հավատաս, հա՞։ Դոնարին էլ չես ասի։ Դոնարին։ Չէ, ես իր հետ ընդհանրապես չեմ շփվում։ Իսկ որ քեզ փոխտա, էլի չես ասի, կարճկա։ Հա, Խոսա Պետրովնա, Փալաս մարդը տեր չէ քեզ տենց դիմում։ Դրա անունը մի տուր, հա, դրա անունը, որ տալիս ես, ամբողջ ներվային համակարգս խախտվում ա։ Իսկ իմ ներվային համակարգը գիտես ինչից ա խախտվում։ Քո նման դավաճան անշնորհակալներից, կարճկա։ Հավատի քեզ, Նորա, իմացի ում հետ ոնց ես խոսում։ Բա ոնց խոսամ հետդ, որ մեջքիս հետևը խաղեր ես խաղում։ Ես ոչ մի խաղ էլ չեմ խաղում։ Ինքը ինձ առաջարկեց օգնել, ես էլ մենակ չասես, որ դու հրաժարվեցիր կարա, որովհետև հենց հիմա նստածը տեղը կխեղդեմ, քեզ երթվում եմ։ Նորա, ես քեզ ուզում եի ամեն ինչ պատմեի, նույնիսկ ուզում եի իրատված փողը քեզ տայի։ Վեր կաց կանգնի մի հատ։ Ինչի համար կանգնեմ։ Կանգնի կիմանաս։ Նորա, քանի անգամ ասեմ, որ ես ուզում եի քեզ անկեղծորեն ամեն ինչ պատմեմ։ Կարա, վեր կաց կանգնի։ Ասենք թե կանգնեցի, հետո։ Նորա, հավատա, ես քեզ անկեղծորեն ուզում եի ամեն ինչ պատմել, պարզապես խոսքով ընկանք ու ճա՛ղ։ Ինչ ես անում, այ հիմար։ Քեզ Այդ ցավը տանեմ։ Ես դու լիցես հելել, հագնվել։ Հեսա ուտեմ բրցունեմ կհագնվեմ։ Արագացրու։ Այն խփնվածի գալու ախտերնա։
Չէ, աչքիս մեր երեխան որ ծնվի Աննա ելակ ենք դնելու, ոչ թե Սառա. Աշոտի մոտ էի գնացել այսօր. Ասեց, որ քիչ է մնացել. Շուտով Նորայի հարցերը կլուծի, ու մենք միասին երկուսով հանգիստ կապրենք. Այ, երկուսով չէ, համո. Երեքով, երեքով. Երեքով ով? Ես դու ելակը? Լսի, բայց իմացար Աշոտնում Նորան ինչ կապ ունեն իրար հետ. Չէ, չիմացա, ամբողջ գիշեր Նորայի հետ կռվեցի, ինչ արեցի չասեց, առավոտ էլ հելը գնացել Աշոտի մոտ, սաղ պատմել է, ինձանից բողոքել է, ու միատը խնդրել է, որ Աշոտը վրեջ ջղայնանա. Ոնց դու, Աշոտը ջղայնացել է վրեջ? Ոտե ջղայնանալը Աշոտը երկրորդ մասնագիտությունն է, բայց ես չեմ նեղվում, մեռնեմ կյանքիդ. Կարևորը այն է, որ Նորայի հարցերը լուծի, նրան վերացնի, ենք էլ հանգիստ ապրենք. Չեմ հասկանում, որ Աշոտը պաշտպանում է Նորային. Ոնց է ասում, որ իր կյանքը կարճ է? Ես էլ չեմ հասկանում. Ուղղակի մի բան լավ գիտեմ, որ Աշոտը անկապ բաներ չի ասում. Այն ինչ որ ասում է, տերականգնում ու իրականացնում է. Համ չլինի, Նորան ասել է, որ իրենց մասին հարց ու փորձ ես արել. Հենց էդ է էլի ասել. Աշոտն էլ հենց դրա որով է վրեջ ղայնացել, ասել է, որ հանկարծ էլ քիթս չմտցնեմ այդ անձնական գործերի մեջ. Կարող է Նորային սպանի Աշոտը? Երևի էլի, յա, էդ նենց անհանգստանում ես, ան Նորայի համար? Դե, Նորան մայր է ի վերջո, համա, երկու երեխաների մայր. Նորան ինչքան քեզ ա սիրում, այնքան էլ իր երեխեքին ա սիրում, այդքան շատ. Հա, բայց այդ կապ չունի է, դու ասում էիր, որ աղջիկները իրեն շատ-շատ են սիրում. Աղջիկներից մեկը, ու կոնկրետ սիրելը որն ա, կոնկրետ գժվում ա մոր համար, անուղեղ երեխա էլի. Վայ, տենց մի ասա, համո, հիմա որ մեր երեխեն էլ մեծանա ու քո համար գժվի, մտածելու ես, որ ինքը անուղեղ ա, հա? Եթե կատակ արեցիր, ժպտա, որ իմանամ կատակը. Ես տենց բան ոնց կարամ լուրջ ասեմ, դմբլո. Դմբլոն ուտի քո ելակները. Դե, դավայ, արագացրա. Ելակները կերանք, պրծավ, ուղիղ տուն, հելար. Դե դուրս արի, հագնվեմ. Այդ ցավը տանեմ, ես քեզ հազար անգամ առանց շոր տեսել եմ. Համո, դուրս արի ու դուրն էլ փակի. Վախ, հորը սարևարը, ես ես աղջիկերքից բան չեմ հասկանում. Ինչ լավ ա զանգես իր տղես, սպասում էի անհամբեր։ Ինչ նորություն կա։ Գնացի Նորայից բակ, սպասում էի, այնքան սպասեցի, միջև Սիմոնյան եկավ, խոսացի հետը, ինքն էլ խոստացա, որ ուզածս կանի։ Ես երկու օր ժամանակ եմ տվել, Դավիթ ջան։ Ասեց քիչ ա, բացատրեցի, որ շատ ա, ասեցի ինչ ուզում ես արա, գալու եմ ու ուզածս պետք ա իմանամ։ Վստահ ես, որ Նորային չի ազի։ Փաստորեն դու ելես նրան լավ ճանաչում, փողը տեսավ, աչքերը չորս դարձավ, փողի համար նա ամեն ինչ կանի տղես, այնպես որ վստահ եմ, որ Նորային չի ասի։ Դե լավ, իսկ երեխեքին տեսար։ Չէ, Սիմոնյանի հետ թաքուն հանդիպեցի, որ ոչ երեխեքը տեսնեմ, ոչ էլ Նորան։ Վաղը կգնամ դպրոց, երեխեքին կտեսնեմ։ Երբ այդ հարցը լուծվի ու Մարիամը քո տուն տեղափոխվի, կզբաղվես Անիի հարցերով, մամ։ Այդ Անահիտը Նորայից քոքվածնա, եթե Նորայի սանձերը կարողացել եմ քաշել Անահիտին, չեմ կարողանում։ Անահիտի հետ գործ չունես, ամեն օր Մարիամի հետ դպրոց կգնաս ու Անիին կհամոզեք, որ միասին ապրելը ճիշտ է։ Դավիթ ջան, թող Մարիամի հարցը լուծենք, հետո կմտածենք Անիի մասին։ Դե կարող է ամեն ինչ ավելի հեշտ ստացվի, քան մենք մտածում ենք, մամ։ Այդ ո՞նց։ Դե կարող ա Անին հրաժարվի Աշոտի տուն գնալ, մամ, այդ ժամանակ Մարիամի հետ միասին քո տուն կգա։ Աստված ձայնդ լսի տղես,
Ամեն դեպքում 2 օր պետք է սպասենք։ Հետո շատ բան կբարձրվի։ Լավ, մամ։ Ուրեմն ես վաղն է կզանգեմ։ Աշխատեմ նենց ժամին զանգել, որ դպրոցում լինես, երեխեքի մոտ։ Շատ լավ, տղես։ Լավն է երկես։ Համբուրում եմ։ Ստեսություն, միչև վաղը։ Մինչ վաղը, մամ ջան։ 2 օր պետք է սպասեմ նորություն իմանալու համար։ Նորից պետք է սպասեմ։ Այդ 2 օրը հիմա ինձ համար 2 շաբաթ է թվում։ 2 օր։ Տնօրեն 2 օրվա ժամանակ է տվել, որիս իմանամ քո սելիկանի անուն ու տանտեղը։ Հիմար է սելիկառը, շատ հիմար։ Դու լուրջ մտածում էր, որ ես քեզ պետք է իմ կյանքը պատմեմ։ Նայսի որ չէիր պատմում։ Պարզվում այս աղջիկ ընդհանրապես ուղեղ չունի։ Բայց կարողա չէիր պատմում։ Պատմում է, որ արձագանքիցդ հասկանայի, թե ինչ ես խոսացել Դոնարի հետ։ Հա, հա, ես տեսա հեռվից, որ դուք խոսում եք իրար հետ։ Բան չլսեցի։ Բայց ոչ գլխի ընկար, թե ինչ ենք պայմանավորվել։ Ենթադրեցի կարա։ Տեսա, որ երկուստ էլ անհանգիստ եք, 4 կողմն եք նայում անընդհատ։ Հետո տեսա, որ Դոնարը քեզ փող տվեց։ Ի տարբերություն քեզ, կարա, ես ուղեղ ունեմ, որով մտածում եմ։ Դրա համար չէիր ասում սիրեկանի տանուն ու տանտեղը։ Այո։ Հիմա համոզվեցիր, որ ես ուղեղ ունեմ ու շատ լավ աշխատում եմ։ Լավ, բայց հիմա ի՞նչ հալինելու։ Հերթով կարա, հերթով գալիս ենք, դու միատ Դոնարը տված փողը տուր ինձ։ Ես ի նկատի ունեմ ընդհանրապես, ի՞նչ հալինելու։ Կարա դու անհամբեր ես։ Ասեցի, քայլ առ քայլ, փողը տուր ինձ։ Եթե ես Դոնարը 2 օրվա ընթացքում չասեմ իրա ուզածը, ինքը հետ է ուզելու այդ գումարը ինձանից։ Դու Դոնարին կասես իրա ուզածը, կարա։ Դրա համար փողը տալու մասին մի մտածի։ Այսինքն ասելու եմ։ Ասեցի ամեն ինչ հերթով, անհամբերի մեկը, փողը տուր, կարա, փողը տուր ինձ։ Սա վերջերու կհամարես տան վարձը։ Ոչ, կարը չկա, սա քո փրկագինն է։ Դու ինձ էլ ուրիշ բան ասա, ինչքան ավելացնելու, եթե իրան ասես ովա սիրեկանս։ Եվս $800։ $800։ Ված չի, փաստորեն էդ Դոնարը հոգին լավ խորն է, դոշակի տակ պահած լիքը փողեր ունի, հա։ Լավ, հիմա փողոց ստացարա, դե ասա տեսնեմ ինչ ալինելու։ Գնալու ես Դոնարը ուզածը ասես, մնացած փողը վերցնես, գաս մտաս ինձ։ Այսինքն Դոնարն իմանալու է, դու գիշերները որտեղ ես լինում։ Հա, Դոնարը ամեն ինչ իմանալու է։ Նե շորս է ոնց ասում։ Ահա եւ իմ աշխատասենյակը, որ շատ էր ուզում տեսնել։ Ոչ մի արտասովոր բան չկա։ Չէ, կա, բայց դու չես տեսնում, քանի որ ես այստեղ եմ։ Դու այստեղ ինչ-որ բան ես թաքցնում, Աշոտ։ Հակառակ դեպքում ես բանալիով չէի փակի ու քեզ չէի արգելի, որ առանց ինձ ներս մտնես։ Չեմ հասկանում քեզ, Աշոտ։ Դու ինքդ էիր ասում, որ պետք է մեկս մյուսի հանդեպ ազնիվ լինենք եւ գաղտնիքներ չունենանք։ Ասել եմ ամեն ինչ պետք է փոխադարձ լինի։ Ես ինքս քեզ ազնվորեն ամեն ինչ պատմում եմ։ Այդ ամենամեծ սուտն է։ Բաներ կան, որ դու ինձնից թաքցնում ես։ Ոչինչ էլ չկա, Աշոտ։ Դու իմ մասին ամեն ինչ գիտես, գիտես ինչպես եմ ապրել, ինչ եմ անում եւ ինչ եմ պատրաստվում անել։ Էլ եմ կրկնում, բաներ կան, որ դու ինձնից թաքցնում ես, Անահիտ։ Ինչի մասին ես խոսում։ Որ լավ մտածես, կհասկանաս։ Եթե բան ես ասում, ինչև վերջ ասա։ Պարզ ասա, որ հասկանամ։ Ես քեզ պետք է ուշեմ, թե ինչ ինձ պետք է պատմես, Անահիտ։ Անկեղծ ասա ամեն ինչ։ Չգիտեմ ինչ ասեմ։ Ազնիվ խոսք չգիտեմ։ Լավ մտածի, կհասկանաս, Անահիտ։
Եթե ուզում ես վստահեմ քեզ, ինչպես ինքս ինձ, պատմիր ամեն ինչ անկեղծ։ Դու չես հավատում, որ ես անկեղծ եմ։ Չէ։ Ես անկեղծ եմ, Աշոտ։ Իսկապես անկեղծ եմ։ Ապացուցիր Անահիտ, բարերով ասածները իմ համար արժեք չունեն։ Ապացուցիր ինձ։ Լավ։ Ես կմտածեմ ու քեզ կապացուցեմ, որ իրոք անկեղծ եմ ու սիրում եմ քեզ։ Ես անմպեր կսպասեմ։ Ես պետք է 100%-ով ճանաչեմ քեզ, Անահիտ։ Պետք է լիարժեք պատկերացում կազմեմ, թե ում հետ եմ ամուսնացել։ Մտածի ու ասա ինձ քո գաղտնիքները։ Իսկ իմ գաղտնիքների մասին դու երբեք չես իմանա։ Հաստորեն ամբողջ հարցն էնա, թե ես որտեղ եմ գիշերում, հա? Դոնարդ ուզում է իմանա, քո սիրեկանի տան հասցեն ու անունը։ Անունը չի իմանա, բայց հասցեն կիմանա։ Այդ դեպքում փողի կեսը կտա։ Անունն ինչ է ականա։ Եթե ինքը տան հասցեն գիտինք, կգա ու կբրնացնի մեզ։ Դե հա։ Կարևորն է նա, որ գա քեզ բռնացնի, չէ՞։ Եթե անունն ուզում ա իմանա, ինքը կարա հարևաններից էլ իմանա։ Փաստորեն ուղեղը մի փոքր աշխատում ա, հələ հույս կա։ Նորա ջան, դու շատ հասկացող աղջիկ ես, չէ՞։ Կասկածում ես։ Հա, կասկածում եմ, ու գիտես ինչի։ Ոչ միայն կասկածում եմ, այլ նաև զարմանում եմ, ոնց կարաս 10 տարվա գաղտնիքդ $1000 համար ջրի երես հանես։ Կարա այսօրվա դրությամբ ես փողի կարիք ունեմ։ Այդ $1000 ինձ պետք է։ Դու չես հասկանում, որ Դավիթը ես ամեն ինչի մասին կիմանա։ Հմ։ Ու ոչ միայն Դավիթը։ Լավ, դու չես պատկերացնում, ինչի համար է դոնարը ես ամեն ինչը անում։ Դոնարը ես ամեն ինչը անում է, որպեսզի Մարիամին ցույց տա քո իրական դեմքը։ Ինչ կասես դրա մասին, հա։ Այ կարճկա։ Մի տարի կլինի, որ ես Մերսման սրահ չեմ գնացել։ Երբ որ Դուբայում էինք ապրում, ամեն օր գնում էի։ Նենց ինձ լավ էի զգում, հետո նենց թարմ։ Գիտես, նստ տպավորություն է, ոնց որ ես քո մասին ավելի շատ եմ մտածում, քան դու։ Դու մտածելու ընդհանրապես ունակ ես, բայց ես ինքս ամեն ինչ կմտածեմ ու կասեմ ինչ անես։ Իսկ երբ կասես ինչ անեմ։ Վաղը։ Այսօր գիշերը որոշ հարցեր կա պարզելու, կպարզեմ, վաղը կասեմ ինչ կանես, լավ։ Կարող ես չշտապել։ Դոնարան ինձ 2 օր ժամանակ ա տվել։ Լսի, ես թքած ունեմ դոնարի տված ժամկետների վրա։ Այդ փողը ինձ շտապա պետք։ Նորա, բայց ցույց մնա։ Եկա ներխեքա։ Մամ, չկպնես ինձ, Մարիամ։ Տենց էլ չնայ այս վրաս։ Մամ, ախր ուզում եմ գրկեմ քեզ, կարոտը սառնեմ։ Դու չգիտես, որ եթե տեղից գնում, պետք է զանգել զգուշացնել Մարիամ։ Կներես, մամ, դու շատ ճիշտ ես ասում։ Ողի ամեն ինչն այդ արագ ստացվեց։ Մարիամ, ես ոչ մի արդարացում չեմ ուզում լսել։ Սխալվել ես, ուրեմն պիտի պատժվես։ Պատժվեմ։ Ո՞նց։ Չես գա ինձ, չես գրկի, կարոտդ էլ չես առնի։ Մամ, կներես, ես հասկացա իմ սխալը ու ներում խնդրեցի։ Քուրդ էլ մի անգամից մտավ սենյակ, որ վրեն չջղայնանամ, հա։ Անին իմ հետ չի եկել։ Բա ուր ա գնացել։
Վերջապես. Ինչպես ես արևս? Իմ ննջարանը որտեղ է մարգոր? Անի ջան, մինչև քո ննջարան գնալը ծանոթացիր Տիկին Գոհարի հետ. Բարև ձեզ. Բարև սիրուն աղջիկ. Մենք քեզ վաղուց էինք սպասում. Տիկին Գոհարի հետ ծանոթացա, իսկ հիմա ցույց տվեք, թե որտեղ է իմ ննջասենյակը. Կուզես ես քեզ տանեմ քո ննջարան? Չէ. Գնացինք մարգոր. Բալես, դու աստիճաններով բարձրացիր, ես հիմա կգամ։ Անայիտ, խնդրում եմ, համբերատար եղիր։ Նա շուտով կհարմարվի նոր միջավայրին ու նոր ապրելակերպին։ Ես քեզ եմ սպասում, մորքուր։ Գալիս եմ, Բալես։ Ձեր աղջիկը նեղացած է ձեզնից։ Ընտրիկին 4 հոգով ենք լինելու ի նկատիք ունենաս։ Շատ լավ։ Ոնց հասկանում եմ, մեզ շատ հետաքրքիր ժամանակներ են սպասվում։ Իմ իրերն ո՞վ է դասավորել։ Ես եմ դասավորել, Բալես։ Տունը քեզ դուր եկա։ Հա։ Իմ սենյակն էլ է լավը, ուզում ես տեղափոխվի իմ սենյակ, մաճակալը մեծ այդ, հաստատ երկուսով կտեղավորվենք։ Անի ջան, դու արդեն մեծ աղջիկ ես, դու պիտի առանձին քնես ու քո ննջարան ունենաս։ Այս սենյակի դուռը քանի բան էլ ունի։ Չգիտեմ, ինչի՞ դա պետք։ Դե որ հանկարծ մաման ինձ էլի փակի սենյակում, դու գաս ու բացես դուռը։ Դու մոռացել ես, ես ինչ եմ խոստացել ձեր բնակարանում։ Քանի ես այստեղ ձեր հետ եմ ապրում, Անահիտը քեզ փակի տակ չի պահելու։ Նենց կուզեմ, որ դու միշտ մեզ հետ ապրես։ Ես քո հետ շատ եմ կապվել ու չեմ պատկերացնում, թե ոնց եմ ապրելու առանց քեզ։ Դու ու Անահիտը շատ շուտով կհաշտվեք ու համերաշխ կապրեք։ Մարգուր, գալուց դու ինձ Աշոտի մեքենան ցույց տվեցիր ու ասացիր, որ տաննա, բա ինչի իրան չտեսանք։ Աշոտը տանը եղած ժամանակ մեծամասամբ իր աշխատասենյակում է լինում։ Լավ մարդ է Աշոտը, մորքուր։ Որ մի քիչ էլ համբերես, ինքդ կծանոթանաս ու կճանաչես։ Եթե լավը լիներ, ուրեմն դու ինձ կասեիր, որ լավն է, իսկ եթե չես ասում, ուրեմն վատն է։ Չէ, ջոթիկը, սխալվում ես։ Ես պարզապես թողնում եմ, որ դու ինքդ ճանաչես նրան։ Եթե Աշոտն էլ ինձ նեղացնի, ուրեմն հաստատ էստեղ չեմ ապրի։ Աշոտը շատ է սիրում երեխաների, այնպես որ հենց սկզբից կփորձես նրան դուր գալ, ոչ թե կապրիզնություններ անել։ Այդ ինքը պետք է նենցանի, որ ինձ դուր գա։ Ահա։ Հիմիկվանից արդեն կապրիզներից սկսեցիր։ Աշոտը շատ հարուստ է, ուրեմն ինչ ուզեմ պետք է անի։ Այդ հարցում ես վստահ եմ։ Աշոտը քեզ հաջողանալու համար գումար չի խնայի։ Ինձ շատ փող կտա, ես էլ մի մասը կտանեմ կտամ Մարիամին ու նրանք էլ լավ կապրեն։ Ապրի իմ բարի ջոտիկը։ Լավ, Բալես, ես հոգնած եմ մի քիչ, գնամ հանգստանամ։ Կթողնես, չէ՞։ Հա, մորքուր ջան։ Դու աշխարհի ամենալավ մորքուրն ես, ու ես շատ ուրախ եմ, որ դու հենց ինձ ես բաժին հասել։ Տեսնես ինչ ձևի մարդ է Աշոտը, շատ հետաքրքիր է։ Մտածում եի աղջկան կարոտելս հիմա իր մոտ կլինես։ Շատ եմ կարոտել, բայց դեռ նրա մոտ գնալու ժամանակը չէ։ Դեռ նեղացած է քեզնից։ Նույնիսկ մոտ չեկավ։ Վրաս չնայեց, չխոսեց հետս, առհամարական նայեց ու գնաց իր ննջարան։ Երեխաներին պետք է նրանց սրտի ուզածը տաս, որ սիրեն քեզ։ Տասներկու տարի հենց այդպես էլ արել եմ, բայց ընդամենը մի քանի ամսվա ընթացքում հորն ու քրոջն ավելի շատ սիրեց, քան ինձ։ Եթե բարկանաս,
Նորից կգնա իր քրոջ մոտ։ Գիտեմ, գիտեմ, հենց դա էլ ինձ սարսափեցնում է։ Մի բաց թողում, մի անզգուշ քայլ, ու նորից ստիպված կլինեմ պայքարել նրան հետ վերադարձնելու համար։ Ուրեմն մենք Անայի համար պետք է իդեալական պայմաններ ստեղծենք, Անահիտ։ Անին շատ չարաճճի ու իր ասածի երեխա է։ Այդպիսի պայմանները ավելի շատ կզարգացնեն նրա այդ հատկանիշները։ Գիտես, ես աղջիկ չունեմ և քեզ խորհուրդներ չեմ կարող տալ, թե ինչպես վարվես։ Պետք է ավելի խիստ լինել, միակ տարբերակը դա է։ Վարվին ինչպես ճիշտ ես համարում, Անահիտ, ես քեզ չեմ կարող խորհուրդներ տալ, բայց մի բան կխնդրեմ, իմ ներկայությամբ չվիճես հետը։ Իսկ դու շատ երես չտաս։ Չեմ կարող, ես պետք է կատարեմ նրա բոլոր ցանկությունները, որ իր հորից շատ սիրի ինձ։ Բացառվում է, Դավիթից շատ նա ոչ ոքի չի սիրի։ Կապրենք, կտեսնենք։ Պատրաստեմ, Մամ ջան, երբ պատրաստ լինես, կասես սեղանը դնենք։ Խոհանոցում կերեք, Մարիամ։ Դու չես ուտելու մեր հետ։ Չէ, մերսի, այսօր դու ինձ լավ կերակրել ես, կուշտ եմ։ Դեռ զայրացած ես վրաս։ Հա։ Կներես ինձ, Մամ, կներես, եթե պետք է ես 1000 անգամ էլ ներողություն կխնդրեմ քեզանից։ Չի օգնի, Մարիամ։ Դու գիտես ես ինչքան եմ տանջվել, դու գոնե պատկերացնում ես, դասերդ վերջացել է, ես մի քանի ժամը քեզանից ոչ մի տեղեկություն չունեմ, բացարձակ, դասխեքդ էլ ոչ մի տեղեկություն չունի։ Սրանից հետո ուրեմն կզանգեմ քեզ, կզբշացնեմ, եթե տուն ուշ եմ գալու։ Ինչի մտածում էիր, որ չես զանգելու, իհարկե պետք է զանգես։ Արի հաշտանք էլի, Մամ, ներեր ինձ ու մի զայրացի իմ վրա։ Հիմա չեմ կարող, Մարիամ։ Ինչի չես կարող, ինչն է քեզ խանգարում, որ չես կարող։ Մարիամ, գնա հացդ կեր, հա։ Թող գործս անեմ, մի խանգարի։ Եթե այդքան իմ համար անհանգստանում էիր, կարող էիր դու զանգեր։ Լավ է, էլի դու ինձ շան տեղ չդնես, ես էլ քեզ զանգեմ։ Չէ, Բալիկ ջան, չեղավ։ Նենց եմ նեղվում, որ տենց կոպիտ ես խոսում հետս։ Դա կոչվում է, դա ստիրակություն, Մարիամ, չսխալվեիր, չստանայիր։ Մամ ջան, դու էլ ես շատ սխալներ արել ու էլ ավելի վատ, բայց ես քեզ ներել եմ, չէ։ Չները իր քեզով էր խնդրում։ Դու էիր խնդրում, Մամ, դու ինձ շատ էիր խնդրում, որ ես քեզ ներեի։ Մարիամ, գնա հացդ կեր, էլ ինչ կլինի։ Վերջ, էլ մի զայրացի վրաս, լավ, մենք արդեն հաշտվեցինք։ Մարիամ, ես ինչ արեցիր, նոր էիք սպարվել, Մարիամ, հիմա նորից պետք է կսեմ, խնդրում եմ գնա ստեղից, քո ներկայությունն արդեն իմ վրա ազդում է, գնա։ Սլակոտը լրվ տվել անա։ Բարև ձեզ։ Բարև, սա քեզ։ Մերսի շատ։ Շնորհակալություն, հասա արևս։ Ես ձեզ ո՞նց եմ դիմելու, Աշոտ ջաջա։ Ո՞նց ուզում ես, տենց էլ դիմի։ Ուրեմն կդիմեմ ուղղակի անունով, Աշոտ։ Անի ջան, ձեր տարիքային տարբերությունը մեծ է և լավ կլինի, որ դու… Մի ընդհատի, թող երեխեն ո՞նց ուզում է, տենց էլ դիմի, հա, Անի ջան։ Դու արդեն ինձ դուր ես գալիս, Աշոտ։ Իսաղիկը քո դուր եկավ, հա, քո նման գեղեցիկ ա ու անուշ։ Հա, բայց ես ծաղիկներդ քան չեմ սիրում։ Լավ, ես հաշվի կառնեմ ու
Մյուս անգամ քեզ ուրիշ բան կնվիրեմ։ Ինչ ուզեմ է դել կարնես։ Այ ընտրեքից հետո մենք կգնանք կզրուցենք։ Ավելի մտերմիկ կճանաչենք իրար։ Պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Դե գնացինք ճաշելու։ Կարա։ Կարա։ Ես գնում եմ։ Ձեզ խելոք կպահեք։ Նորա, ինչ ես արել, որ երեխան նեղացած է քեզանից։ Մայրաբար ջղայնացել եմ վրան։ Գնասյուրտը շահի, թող գա հաց ուտենք, Նորա։ Թող քիչ դրսերը զվռներ, ես էլ իրա վրա չջղայնանայի։ Սովածել չեր մնա։ Ես իրան հարցրեցի, ինքը ասաց, որ քաղցած է։ Մեղքա, գնա ասա, թող գա հաց ուտի։ Որ ցենց շարունակվի, դու սոված կմնաս, հասկացար, մեր գործերի մեջ չխառնվես, Կարա։ Տեսնես, քեզ նման անսիրտ մարդ կա աշխարհում, Նորա։ Ավելի լավ է իմ նման անսիրտ քնքուպես անուղը։ Գնա հա, մարդի ուզում հետդ խոսա։ Ուրա ստեղ մարդ, թունավոր օձ։ Հիստերիկ հիվանդ, մարդ, որ հարազատ երեխուն սենց վերաբերվի, էլ դրանից ինչ սպասես։ Աստված ամեղավոր, որ սրա նմանին ներկո երեխայ ատվել, իսկ ինձ գոնա մեկն էլ չտվեց։ Ուղղակի զարմանում, թե իսկ այնց հետո այդ խեղճ Մարիամը ոնց ա սրան սիրում։ Ապշելու բան ա, ապշելու։ Пожвела. И мама пожвела. И мама пожвела. И мама пожвела. Мама пожвела. Мама пожвела. Շատ համավա։ Իմ աղջիկն արդեն ճաշ եփել էլ գիտի։ Դե չես հոգնել, անդադ նույն բանը կրկնելուց։ Չէ, չհոգնեցի։ Չեվ երբ ես ասելու։ Միչև դու հավատաս, որ բուժվելու ես։ Հավատում եմ, սիրունս, հավատում եմ, այլ մի կրկնի, այդ սիրուն ու բուջուր պերանդ կհոգնի։ Եթե դու հավատաս, էլ չեմ ասի։ Երբ ես լավանամ,
Դու էլ ոչինչ չես անի։ Միայն կգնաս դպրոց, կգաս, դասերդ միասին կանենք, իսկ հետո կխաղաս։ Ես որ գնամ դպրոց, լավ կսովորեմ, չէ՞։ Արևս, լավ կսովորես, լավ կսովորես, որ լավ աշխատանք ունենաս։ Ես բժիշկ եմ դառնալու։ Ինչի՞։ Որ քո նման հիվանդ մամաներին ձիրի բուժեմ։ Կդառնաս, սիրունս, լավ կսովորես ու անպայման կդառնաս ամենալավ ու ամենաբարի բժիշկը։ Մամ, ինձ բժիշկ Այպոլիտի հեքիաթը կպատմես։ Մամանոդի քո թելոշ լեզուն, Այպոլիտը։ Այպոլիտ։ Հա, տես ինչի ստասեցի, ուրեմն ես թլոշ չեմ։ Չէ, թլոշ չես, ես խարվեցի, իմ աղջիկը շատ պարզ խոսումը, երանի են օրը, երբ կգաս դպրոցից ու ֆոտանավորներ կարտասանես։ Ոյ, ինչ եղավ։ Մոռացա, որ ճաշի ժամանակ չի կարելի խոսել։ Մտեք։ Խնդրեմ։ Ես ինչա։ Կարևոր ապացույց, որ ես քեզ իսկապես սիրում եմ։